հայտարության միջև 8-րդ կետը թող Ռուսաստանը կարդա, որքանով իրենք են պահել, այնքան էլ մենք կարող ենք պահել 9-րդ կետը։ Նայեք, իրականում նույն նոյեմբերի 9-ի հայտարարության հետ կապված ի՞նչ է կատարվում։ Երեք կողմի ստորագրությամբ է, երեք երկրների, Հայաստանը ինչ արեց, ինչ որ մի պահին ձեռքերը լվացուց է ծախպերը, երեք ստորագրություններից մենակ Պուտինի ստորագրությունն է կարևոր, բայց Հայաստանը զլացավ, այսպես ասեմ, տերը լինել նույնիսկ այն պարտականությունների, պարտավորությունների, որը ուներ Ադրբեջանը, եւ նման ձախողումներն են, որ հանգեցրեցին այս իրավիճակին։ Խելապակած ձևով կատարեց այդ կետերը, խելապակած ձևով կատարեց այդ կետերը, դրա համար հասցրեց, դրա համար 3 տարի հետո միայն ռազմագերիների խմբականակի վերադարձից հետո նման ուրախություն է, երբ որ շատ ավելի մանավանդ ասեմ, երբ որ առաջին իսկ օրը ադրբեջանի քաղաքացիները, որոնք գտնվում էին անազատության մեջ Հայաստանում, հեվի հեմ փոխանցեց Ադրբեջանի, եւս մեկ թափուր պաշտոն, հապկում մշտական ներկայացուցիչ Հայաստանը չունի հիմա, ամիսներ առաջ մշտական ներկայացուցիչ այլ պաշտոնի նշանակվեց եւ թափուր է մնացել։ Ուղղակի ինչն է այստեղ ամենահավորը, մեր քաղաքացին պետք է հասկանա, որ իր անվտանգության լիարժեք ապահովման համար այս իշխանությունները գիտակցաբար քայլեր չեն ձեռնարկում։ Գիտեք, հապկում պաշտոնը ունեինք, հա, այդ պաշտոնը ինչ օգուտ կար դրանից, հապկը իր պարտականությունները չէր կատարում, ինչի ասում, որն է Հայաստանի սահմանը։ Դե ուրեմն որտեղ որ արդյունավետ չի, եթե արդյունավետ չի, եկեք բոլոր տեղերից կարկացանենք։ Անարդյունավետ եմ համարում եւ դրա համար պետք է արմատապես փոխել քաղաքականությունը, արմատապես փոխել քաղաքականությունը, առաջին իսկ օրից չփորձել լոկ թշնամանալով, լոկ հարուստական արշավ անելով ստիպել ՀԱՊԿ-ին շատ ավելի գործունյա, շատ ավելի գործնական աշխատել։ Գնեք, բայց խնդիրը ՀԱՊԿ-ի մեջ է, չեք կարծում, որովհետեւ չէ հարգելի, չէ հարգելի, թույլ տվեք հարցս վերջացնեմ, պարոն Մանուկյան, ինչու եմ այս հարցը տալիս, որովհետեւ երբ որ ուսումնասիրում ենք ՀԱՊԿ հայտարարությունները 10 տարի առաջ եւ կամ մինչեւ 2018 թվականը, տեսնում ենք, որ նրանք հավասարության կոչեր են անում Երևանի եւ Բաքվի միջեւ։ Ադրբեջանը կրակում սպանում է տան մեջ գտնվող Չինարի գյուղի բնակչին, ՀԱՊԿ-ը կողմերին զսպվածության կոչ անում, այսինքն ՀԱՊԿ-ի անարդյունավետությունը դեռ տասնամյակների պատմություն ունի, չէ՞ կարծում։ Չէ, ելույթ ունեցաք, խնդրում եմ ելույթ, հետո ելույթ հեղինակային, չէ, ես էլ շարունակ, եթե հիշում եք Չինարի դեպքը, ես էլ կհիշեցնեմ, ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը ոնց էր գնում նույն Տավուշի առաստնագից, հատուկ գնում էին, տանում էին հատուկ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, հատուկ տանում էր Տավուշի առաստնագից, որպեսզի ցույց տար նաև ՀԱՊԿ-ի դերակատարությունը, ոչ թե ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար հայ զինվորական Յուրի Խաչատրովին բռնում էին, խայտառակ էին անում ՀԱՊԿ-ին, հետո ձեռքները, հիշում եք, չէ՞, հրապսոս զրույցները, հիշում եք, չէ՞, ԱԱՑ-ի ժամանակվա պետի եւ քնչակ բաներ, ինչ էր, ՀԿՑ պետի հրապսոս զրույցները, մոռացել եք, որ ԱԱՑ-ը պետը հասկանում է, ասում է, ժողովուրդ ասում է, ի՞նչ եք անում, ՀԱՊԿ գլխավոր քարտուղար մի ձերբակալ եք, ես բան չի կարա, չէ, Նիկոլը հանձնարարել է, այդպես հանձնարարելով երկիրը բերեց հասցրեց այսօրվա, շնորհակալ եմ։ Պարոն Մանուկյան, երեկ Նիկոլ Փաշինյանը նաև հարցազրույցում երկար նկարագրեց Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու ռուսական կողմի քայլերը եւ ըստեյությամ ամբողջ այդ նկարագրության ընթացքում ցույց էր տալիս, որ ռուսական կողմն է իրականում Արցախը ճանաչել Ադրբեջանի։ Նախ ինչպես կարծագրանք։ Ես կարծում եմ, որ մի օր հերթում դուք եք լինելու բոլորդ, ես էլ մեջը, որ Արցախը հանձնելու գլխավոր մեղավորը դուք եք լինելու, այլևս ես չեմ կարող հիշել, թե Արցախը հանձնելու, Արցախը հայազրկելու քաղաքականության մեջ ելում կարելի է մեղավոր հրճակել, բոլորին հրճակել է, բոլորին։ Չեն ուզացել նշաձողի չացնել։ Ես կրկնում եմ, Հայատյաց, Արցախը ատյաց, Նիկոլ Փաշինյանի հերթական
անակնկալ հարցազրույց են։ Միակ բանը, որ նորություն էր երեկվա հարցազրույցում, այսօր գործընկերներից մեկին նմասը, միակ բանը, որ նորություն էր, որ իր հարցազրույցի մասին իր ընտանեկան թերթը նախապես չէր գրել, ուրիշ նորություն չկար այնտեղ։ Շնորհակալ եմ։ Ռուսական կողմին ուղված այսպես անուղակի մեղադրանքներ կար, որոնք ենթադրում էին նաև այդ փուլում սպառնալիք Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, սա այդ կապված ինչ կասեք։ Ասում Նիկոլ Փաշինյանը խոսքում որևէ բան նորություն չկա։ Որևէ բան նորություն չկա։ Ռուսական կողմի քայլերը իրականացած հաջող այդպիսի սպառնալիք չէ։ Նիկոլ Փաշինյանի խոսքը հենց դրա մասին է, որպեսի հետո հարցադրումները լինան ռուսական կողմի, որպեսի շատ բաթ հարաբերությունները շատ ավելի բաթը դառնան։ Հետո էլի հաջորդ հարցազրույցում ասի, դե ինչ անեմ, տեսեք ռուսական կողմն էլ արում հարաբերությունները։ Հարաբերությունները, վատ հարաբերությունները պետք է կարգավորել և ոչ թե շատ ավելի խորացնել։ Բայց սպառնալիքների մասին էր ակնարկում, այդպիսի Հայաստանի ինքնիշխանությանը կետին անդրադառնալով, պան Մանուկյան, Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ խաղաղության խաչմերուկի ներկայացրած ծրագիրը ճշգրիտ արտահայտում է հենց հայտարարության 9-րդ կետը, այսինքն այնպես չէ, որ խախտում են։ Խնդրում եմ, որևէ մեկը այդ խաղաղության խաչմերուկի իշխանության հրատարակությունը մանրամասն ուսումնասիրել է։ Բայց դա մի էջ չէ, մի հատ պրոշ։ Հա՞։ Մի հատ թուղթա։ Մի հատ թուղթա։ Մի հատ թուղթա, որը երկու անգամ է տպագրվել փոփոխություններով։ Երկու անգամ է տպագրվել փոփոխություններով, որտեղ խայտարակ։ Երկու անգամ տպագրվել է փոփոխություններով, որտեղ խայտարակ սխալով է առաջին անգամ հրապարակվել, որը լուրջ խնդիր է ստեղծում Պարսկաստանի հետ, որի մասին ասել եմ։ Բայց խաղաղության խաչմերուկը, մեր գործընկեր Արթուր Խաչատրյանն էլ հարցը պատասխանել ասում է, լավ, այդ խաղաղության խաչմերուկ ասացի տակ տնտեսական ուսումնասիրություն կա։ Ոչ, չկա, այդ խաղաղության խաչմերուկին, լավ, որպես ականատես եմ ասում, որպես նախկին լրագրող, ֆիլմի հեղինակ, խաղաղության խաչմերուկում կարսից երկաթգիծը, մինչև Ախուրյան Կայարյան, գծված է, որ կա, 2010 թվականին ֆիլմ եմ նկարել, այն կողմից հասել է մինչև Հայաստանի սահման, կարսից մինչև Հայաստանի սահման երկաթգիծ չկա, լրիվ ավերված երկաթգիծ է, մենակ հո թղթի վրա գդրելով չի առաջանից գիշեր խաղաղության խաչմերուկ ասելը, պարսիկները խոսք ունեն, ասում հալվա ասելով բերանը չի քաղցրանում։ Պարոն Մանուկյան, ներողություն, երբ որ Նիկոլ Փաշինյանը ժամանակագրություն է թվարկում, ասում է Լավրովը եկավ, Սոտ Խոզնավար տեղ ունեցավ, Խովայրը եկավ, այն մյուս դեպքը տեղ ունեցավ, ըստ ձեզ ինչ է ուզում դրանով ասել։ Ինքը ուզում է իրան հերթական անգամ մաքրել, Գորիսի հատվածում, Տեր գյուղի հատվածում, Շնամին երբ որ առաջ խաղացում ունեցավ, դրա համար ո՞ պատասխան տվել, ինչի եղավ դա, մոռացել է, հիմա ոչ մեկը չի արցնում, չէ, Նիկոլ Փաշինյանը, լավ, Լավրովը մեղավոր չէ, որ եկան տեղի պռունգի տակ նստեցին ադրբեջանցիները, ո՞վ է դրա պատասխանատու։ Պարոն Մանուկյան, ասում է, որ ճանաչելով Արցախը Ադրբեջանի կազմում, Վլադիմիր Պուտինը այդ մասին հայտարարել է նոյեմբերին և դեկտեմբերին 2020-ին, հենց Ռուսաստանն է առաջինը նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը հակասող գործողություն իրականացրել։ Ինչ ասեմ, Նիկոլ, ձեր ասած, գլուխ պատով է տվել։ Գլուխ պատով է տվել։ Ո՞ւմ։ Հա, կբրնան, չեմ դաբնում։ Նկատի ունեմ, նայեք, այսինքն երբ որ ինքը Պրահայում, լավ, այսինքն հիմա բոլորը նորից եմ ասում, բոլորը մեղավոր են բացի իրենից։ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը, Բուդրոս Ղալին, Քլինթոնը, Օբաման, բոլորը, Պուտինը, դրանից առաջ Ելցինը, կրկնում եմ, բոլորին փուլ մեղադրելու է։ Տեսակ չկարողացաք պահել, տեսակ ողջ ունեցիք ընդերի շանապոխությունը, տեսակ… Մի հարցին 4 անգամ էլ չպացխանեմ, բոլորին կմեղադրեմ։ Նիկոլ Փաշինյանը նաև ասում է, որ բացի մեկ լուծման տարբերակ, երբ որ մեղրին պետք է հանձնվեր… Գլուխը պատով է տվել, նման տարբերակ չի եղել, շնորհակալություն, դուք ո՞նց եք դիմացել, այդքան էլ լսել։